Ողջույն։ Հորիզոնի եթերում դիմանկար ծրագիրն է։ Բիսմարկն ասել է, քաղաքականությունը նույնպես արվեստ է։ Այն արվեստն է, թե դու ինչպես ես կարողանում խաղալ քեզ տրված դերը։ Այսօր ես սիրով ուզում եմ ներկայացնել իմ տաղավարի դիմանկարի հյուրին, Լոս Անջելոսի վարչաշրջանի կենտրոնական կոմիտեի ընտրված անդամ, մեր շատ սիրելի Էլեն Ասատրյանին։ Ողջույն, Էլեն։ Շնորհակալություն, Արտի։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Մենք իհարկե կանցնենք քո այն հատվածին, ինչ կապված է քաղաքականության հետ, եւ կտեսնենք, թե ինչպես ես խաղում դու քո քեզ հանձնված դերը քաղաքականության մեջ, բայց ես շատ կուզենայի մեր Լոս Անջելոսի հայ հեռուստադիտողին, ովքեր դիտում են Հորիզոն հեռուստատեսության դիմանկար ծրագիրը, ծանոթացնել Էլեն Ասատրյան այս չքնաղ գեղեցկու հետ քաղաքականությունից դուրս։ Եվ հետո խոսենք, թե ինչպես Էլենը հայտնվեց քաղաքականության մեջ։ Մեծ սիրով։ Այ որտեղ է ծնվել, մեծացել, կրթությունը, ծնողները, տարմատները։ Ծնվել եմ Երևանում։ Ահա։ 10 տարեկան էի, որ տեղափոխվեցինք հենց Գրենդել։ Գնաց այնտեղ կոմիտասում էինք բնակում։ Եվ միշտ այսօր դեռ ունենք այդ տունը եւ կոմիտասի բնակարանը։ Այդ լավ է։ Երբ որ դու հայրենիքումդ բնակարան ունես, միշտ վերադառնա։ Այո, վերադառնալու միտքը։ Եվ իհարկե դրա հետ գալիս են հիշողություններ։ Հսա 10 տարեկանում տեղափոխվեցինք Գրենդելի դպրոցներն եմ գնացել, Columbus Elementary, Tall Middle School եւ Hoover High School։ Դրանից հետո գնացի UCLA, սովորել եմ Political Science։ Եվ դրանից հետո ավարտել, ասեմ, աշխատանքս երևի սկսվել է 16 տարեկանից հենց, կամավոր աշխատանքը շատ ավելի շուտ, բայց 16 տարեկանից ընտրապայքարների մեջ եմ աշխատել եւ երբ որ համալսարանից ավարտեցի, Հայդատի հանձնախումբը Գրենդելի բնորեն էր փնտրում, առաջարկեցին քեզ։ Սա 6.5 տարի եղա Գրենդելի Հայդատի հանձնախմբի տնորենը, դրանից հետո 4.5 տարի Արեմտյան շրջանի տնորեն եմ եղել։ 2017 թվականին բացեցի իմ անձնական consulting firm-ը, so timeline-ը աշխատանքային տենց է, բայց աշխատանքից դուրս չէ, ես երբեք քաղաքականությունը իմ համար կարծում եմ մի մասնիկն է, ակտիվիստ։ Ես չեմ ասում ասեմ քաղաքականությունը, որովհետև ավելի ինձ տեսնում եմ որպես ակտիվիստ։ Ահա։ Փոքր ժամանակվանից եմ հենց տենց եղել եւ այդ նույն հոգով եմ միշտ այդ աշխատանքը տալիս։ Իմ համար ակտիվիստը լինելը եւ իմ աշխատանքը, ես երբեք չեմ զգացել, որ ես մի օր աշխատել եմ եւ կարծում դրա պատճառով է եղել, որ սիրել ես եւ հաճույք ունեցել եմ, այո, եւ միջև այսօր ինձ համար հասարակական եւ համայնքի համար աշխատանքը, ես հենց իմ client-ներին կարող եմ ասել, մենք ներսի կատակ ունենք, որ company-ս անունը start consulting է, որ պետք է փոխվի goodwill consulting, որտեղ շատ ավելի կամավոր եւ անվճար աշխատանք եմ տանում կասես։ Եվ ասեմ, որ ամերիկայում մանավանդ հատկություն կա, որ ասեն, որ lobbyist բառը ինչ-որ վատ ձևով օգտագործեմ, բայց ես հպարտեմ, որ կամպանիան բացելուց հետո կարող եմ ասել ավելի շատ ոչ եմ ասել client-ներին, քանց թե այո, որտեղ զգացել եմ, որ ես ինքս responsibility ունեմ, ումեմ օգնում, որ ընտրվի, ինչ օրենքների վրա եմ աշխատում, որ անցնի, եւ ամեն մարդ կարծում եմ տարբեր բան է իրան ձգտում կյանքում, ինձ համար փողը պատճառ չի եղել, որ ինչ-որ փողի հետևից ընկնեմ եւ գաղափարն է ավելի շատ քեզ, այո, հպարտեմ այն project-ների վրա, որ աշխատել եմ, եւ դա նաեւ ինձ առիթ է տվել, որ ժամանակ ունենամ հասարակական աշխատանքների։ Այո, ես վերջին ժամանակաշրջանում ինչ ծրագրերի վրա ես աշխատել, ինչքանով ես, ինչ հարցերով են քեզ դիմում, ինչպես ես կարողանում օգնել մեր Գլենդելի հանրությանը։ Ինչպես գիտեք, 2020 թվականին ընտրվեցի LA County Central Committee
Da, որը նաև առի տվեց, որ ներկայացուցիչ լինեմ Կալիֆոռնիայի դեմոկրատական կուսակցության, եւ այդ պաշտոնի միջոցով կարողացել եմ ներկայացնել եւ անցկացնել բանաձևներ հատուկ Թուրքիային եւ Ադրբեջանին սանկցիա դնելու կոչանելը, փողներ չներդնել հենց Թուրքիային եւ Ադրբեջանին եւ իհարկե մեր գերիների վերադարձման շրջին։ Կուսակցության մեջ երբեք պատմության մեջ այսպիսի բանաձևներ ոչ ներկայացվել է, ոչ անցել է, եւ շեշտեմ, որ ամենակարևորը եղել էր տարվա սկզբին, որտեվ դա անցավ convention-ի ժամանակ, կային 582 հատ բանաձև, որ ներկայացվել էին, եւ միայն 13-ը կարող էր անցնել որպես կուսակցության 13 ամենակարևոր գծերից մեկը, եւ մեր բանաձևը, ես ասում եմ, ասեմ մեր բանաձևը, սա մեր թիմը աշխատել է, մեր համայնքի բանաձևը, բայց այո, մեծ թիմ է դրան աշխատել, Սուզի Աբաջյանը, որ իմ հետ ընդրված այդ պաշտոնը, նույն պաշտոնը ունենք, եւ իհարկե ոչ հայկական համայնքի շատ մտերիմ ընկերներ, որոնք քաղաքական աշխարում են, կարող եմ ասեմ, այդ ամենամեծ աշխատանքը այդ պաշտոնի միջոցով է եղել, եւ իհարկե երբ որ COVID-ը սկսվեց, իմ վրա զգացի պարտականություն օգնելու մարդկանց, որտեղ տեսնում էի, որ տարբեր քաղաքական մարմինները չեն աշխատում այնպես, որ պետք է աշխատեն։ Կարող եմ ասեմ, համարյա շաբաթը 7 օր տարբեր մանավանդ հայ համայնքի համար փորձել ինֆորմացիա տալ օրենքների մասին, ծրագրերի մասին, եւ դա դարավ նաեւ առիթ, որ մարդիկ սկսեցին social media-ի, Facebook-ի եւ Instagram-ի վրա գրել օգնություն խնդրելու։ Կարող եմ ասեմ, պահեր կար, որ մինչև գիշերվա 3-4-ը մարդկանց EDD application-ներ, SPA-ի application-ներ կամ հարց-պատասխաններ, եւ ես չունեմ աշխատակազմ, so ամբողջը քեզ վրա էր։ Փորձեցի իհարկե կամավորներ վերցնել, որ ամեն մեկը կարողանա մի բանով օգնի, որտեվ այնքան մեծ խոսքով էր, որ հնարավոր չէր, որ մի հոգի կարողանա դա անել, եւ իհարկե նույն պահանջները դրվեց թե LA County-ի վրա, հենց Գլենդելի քաղաքապետարանի, որ ճիշտ կազմակերպեն, կարող եմ ասեմ, որ այնքան կռիվներ է եղել, որ օրինակ եթե հիշեք, բացեցին տարբեր գրասենյակներ օգնության համար, բայց այդ գրասենյակի այդ հեռախոսի համարի այն մյուս կողմը հայ աշխատող չկար։ Այո։ Եվ հպարտեմ, որ կարող ունենք Catherine Margery նման ներկայացուցիչ, որի հետ շատ մոտիկ աշխատեց, իր գրասենյակի հետ շատ մոտիկ աշխատեցի այդ պահին, որ որպեսի իրենք տրամադրեն այդ աշխատողներին, եւ ոչ թե միայն տրամադրեն աշխատողներին, այլ նաեւ սկսեն այդ օրենքները եւ ինֆորմացիան հենց հայերենով թարգմանված լինի։ Իմ համար դա շատ մեծ խնդրեմ է եղել տարիների ընթացքում, միշտ ես այդ խնդրեմ ունեցել եմ քաղաքական մարմինների հետ, որտեվ զգացել եմ, որ իրենք միշտ ինչ-որ մի հատ checkbox-ը ստվում են աշխատում։ Իմեյլ ուղարկեցի, միտեղ գրեցի։ Գիտեք, ասեմ, մի պահկար, օրինակ, անցած տարի, որ մեծահասակների համար տների եւ ուտելիքի ծրագիր էր դուրս եկել, եւ դա չեմ տեսնում որպես հայկական TV-ի վրա է, որ խոսվում, ոչ տեսնում եմ, որ այն մեդիումներն է օգտագործվում, որը հասանելի է այդ դեմոգրաֆիկին, որ դու ներմես։ Լուրը լսա տեսա Twitter-ին, օրինակ, եւ աշխատողի հետ հարաբերություն ունես, ու գրեցի, ասի, տատիկը Twitter-ի վրա չի։ Չէ, եթե դու քո նպատակը այն է, որ ասես արել եմ, դու հասար քո նպատակին, բայց եթե քո նպատակը իսկապես հասնելն է, դու չհասար ոչ մեկին, եւ իմ համար վարել քաղաքական մարմինները ճիշտ ինչպես դու կվարես քո անձնական private business-ը, քո աշխատողներից սպասես նույն ձևի սպասարկում, ոնց որ, որտեվ երբ որ նայես private business-ին, եթե դու ճիշտ չվարես, այո, տանուկ կտաս, առաջ չես գնա։ Իմ համար նույն բանը communication-ն է, թե դա լինի հայկական համայնքի համար, թե օրինակ Գլենդելը ունի շատ մեծ Filipino community եւ Hispanic community,
նույնը գնում է այդ համայնքներին, որոնք իրենց ամենադժվար պահին իմ համար ցավալի էր տեսնելու, որ բացի կարող եմ ասեմ mainly մեկ քաղաքապետարանի խորհրդի անդամ, մնացածը ոչ միտեղ չկային, եւ սա մանավանդ դա դարավ մի պահ, որ կարող էր ամեն ինչ social media-յով օգտագործել, եւ իրենք բոլորը ունեն այդ social media-ն, բայց այդ social media-ն չեր օգտագործում այդ նպատակի համար։ So կարող եմ ասեմ, անցած տարվա so COVID-ը եղավ, դե ինչպես գիտեք, հետո պատերազմը եղավ, so պատերազմի ժամանակ ստեղծեցի կոչվեր Diaspora Action Center, փորձելու այդ բոլոր խմբերը, որ տարբեր պրոթեստներ էին կազմակերպում, թե օրինակ ոչ հայկական մամուլների հետ կամ social media campaign-ներին, ստեղծեցի, ոնց որ բոլորը փորձեցի բերեմ բոլորին մի սեղանի շուրջ, որտեվ ինչպես կհիշեք, էներգիան շատ մեծ էր, որ մարդիկ ուզում էին իրաց մասնիկ անին, բայց ինչ որ ծրված բան է, չգիտեն որտեղ դիմեին, ում դիմեին, ինչպես ասում են, հա գտնում ենք մարդկանց եւ վերում ենք նաեւ կազմակերպություններին, որ բոլորով իրար հետ կարողանանք ճիշտ օգտագործենք այդ էներգիան, so եւ իհարկե, I mean, պատերազմի ժամանակ աշխատանքը այնքան լայն էր, եւ կարծում եմ ճիշտ ոնց որ մնացած հայերը ամբողջ աշխարհով, որոշեցի օրինակ բոլոր client-ներից բաց թողել, որ դրանով զբաղվել, եւ դա իհարկե ինչպես որ վերջացավ, շատ ցավալի էր, բայց կարծում եմ մեր պարտականությունն է շարունակել այն անել, ինչ որ մենք կարող ենք, եւ իմ համար պետք է գտնես քո ճիշտ ճանապարհը, եւ թե դա լինի իմ կապերը եւ իմ պաշտոնները, թե իմ ակտիվիզմը այստեղ, ես կարծում եմ ամենամեծ ձևով, որ ես կարող եմ օգտակար լինել Հայաստանին, այն է, որ թե կազմակերպչական, թե օրենքի հետ վերաբերյալ քաղաքական աշխատանք տանել ստեղից։ Եվ բոլորովին վերջերս մայիս ամսին դու Հայաստան մեկնեցիր, կարծեմ զրուցեցինք, ասացիր, որ գնում եմ, այ ինչ առաքելությամ գնացիր եւ ինչպեսին տեսար Հայաստանը պատերազմից հետո։ Ասեմ, որ 2013 թվականից տարին գոնե մի անգամ, եթե ոչ ավել, եղել եմ Հայաստան, բայց իհարկե COVID-ի պատճառով չէ եղած։ Մայիսին հայրիկիս հետ որոշեցինք, որ գնալ, այն չէր, ինչ որ սպասում էի, ինչ որ ճիշտն է, մի քանի օր նաև գնացի Սյունիք, որտեղ ուզում էի տեսնեի, ինքս իմ աչքով էի ուզում տեսնեի, եւ իմ որտեղ մանավանդ ստեղի մամուլն է, social media-ն է, չես իմանում այլ ինչ հավատաս, չէ՞, ինչքան է, ինչ հարաբերականություն, դժվարանում ես հավատաս, եւ ասեմ, որ հենց ստեղից ինձ չի դուր եկե երբեք, որ մենք այստեղ նստած խոսում ենք, որ ինչու են մարդիկ դուրսը, ինչու են իրանք հենց, եւ մի բան, որ կարող եմ վստահորեն ասել, որ այն մարդն էլ, որ փորձում է իր կյանքը շարունակել Հայաստանում, թե ինքը կարող է դուրս է գնում խմիչք խմելու կամ հաց ուտելու, երկրորդ բառը, եթե հանկարծ դու խոսես պատերազմից կամ ինչ-որ լուրջ թեմայից, այդ մարդու հոգու սրտի մեջ շատ մեծ ծանրություն կա, եւ ամեն մարդ մի ձեւ է process-անում, ամեն չկա մի հոգի, որ չիմանում մեկին, որը մահացել է եւ մեկին կորցրել է այս պատերազմի ժամանակ։ So, եւ Սյունիքի համար ասեմ, գրացի մոտ 7 փոքր գյուղերը, որը սահմանի գյուղերն էի ուզում տեսնել եւ ուզում էի այդ ճանապարհը տեսնել։ Ճանապարհը իմ համար շատ մտահոգիչ էր, այն բանով, որ ինչպես գիտեք, Հայաստան, Ադրբեջան, հանկարծակի մտել եմ Ադրբեջանն առանց իմանալու, որտեղ օրինակ ասֆալտի մասը Հայաստանն էր, նոր ներքին հանդ գյուղից նոր դուր դուրս էինք եկել, այնտեղ Ադրբեջանի փոստը մոտիկ էր, որ դուրս եկանք, որ բարձանում էինք վերև, վերևից ուզում էի տեսնել համեմատական ինչպես է տարբերությունը, so ասֆալտից մեքենայից դուրս եկա, ասֆալտից գնացի, որ նայեմ, եւ
նրանք որ ինձ ուղեկցել էին, միանգամից մեքենայից գոռացին, որ հետ հետալի մտար։ Այստեղ դրամալ մարտիկ մոլորվում են, որովհետև դեռ ստամ չի գրված, չի գրված որն է Հայաստանինը, որ Ադրբեջանին։ Ես միշտ մտածում եմ, ոնց գնացին գերին կան։ Պաստորեն մոլորվելու շատ մեծ հնարավորություն կա։ I mean չի գրված որտեղ է սկսում, որտեղ է վերջանում։ Բայց նաև ասեմ, որ տեսնելով իրենց նոր սարքած ճանապարհը, մի բան որ մտկով ես միշտ անցնում էր այդ ճանապարհի վրա, որ քանի որ մտնում ես Հայաստան, Ադրբեջան, միայն այսքան փոքր մասնիկ է պետք, որ իրենք փլեն ու մենք access չունենանք այդ village-ներին, չէ՞։ Եվ իրենց պահվածքը եւ վերաբերմունքը եւ չպահպանել այն, ինչ որ ստորագրել էին նոյեմբերի 9-ին, պատճառ չունեն իրենք դա չանելու։ So, ինչով մենք կարող ենք օգտակար լինենք, որպեսզի Հայաստանը կարողանա ոչ միայն ոտքի կանգնի, այլ ճիշտ քայլերը վերցնի ապահովելու հենց այդ շրջանը եւ ինձ թվում է միայն լավ դիվանագիտության շնորհիվ դա կարող է լինել, որ նորից պատերազմ չի սկսվելու։ Այո, համաձայնում։ Լավ դիվանագիտություն է պետք։ Գիտեք, օրվա վերջում նաեւ ոչ մեկ չեկավ մեր օգնությանը։ Հենց ինչքան էլ մենք ստեղից պայքար տարանք, ամերիկան ինչքան էլ ասեց, որ վերջում նա այն քայլը չարեց, որը պետք էր։ Եվ ինձ համար այս պահին կարող եմ ասեմ, որ ես կփորձեմ անել այն, ինչ որ եւ շարունակեմ անել, ինչպես միշտ եմ արել։ Ինձ համար դա քո պարտքն է։ Այո, անկախ քաղաքական իրավիճակներից, թե այնտեղ ինչ է կատարվում, դու չէ, ուղղակի չես կարող։ Մենք բոլորս իրավունք չունենք ձեռքներս տալած նստելու, սպասենք, տեսնենք այնտեղ ինչ է կատարվում։ Բայց ասեմ, Սյունիք գնալու եւ իհարկե հանդիպելու մարդկանց հետ եւ զրուցել իրենց հետ, տեսնել կարիքները ինչ է եւ իհարկե հետ եմ եկել, թե օրինակ դպրոցը եղել, որ կարիք ունի վերանորոգման, կապել կազմակերպություններին, այս պահին օրինակ LA County հետ բան ենք անում, որ որևէ մի այս գյուղերից երեխաների playground չունեն, խաղալու տեղ չկար, հենց սովորական swing set չունեն։ So հետ գալուց հետո օրինակ դիվել եմ LA County-ին, տեսնելու եթե կարող ենք այդ playground-ները, որոնք որտեղ շատ լավ վիճակի մեջ են, բայց չեն օգտագործվում, որ կարողանանք ուղարկենք դա, եւ ասեմ, դա այդ միտքը եկավ 3 տարի առաջ, որտեղ որ գնացել էի Հայաստան պատերազմից առաջ, կովիդից առաջ, պարոն Արդի Քասախյանի հետ Երևանից մի քիչ դուրս քայլում ենք, եւ երկուսով էլ նաեւ նկատեցինք, որ այս խաղալու տեղերը շատ հին սովետի ժամանակից, ես այն ժամանակ գրենդելի քաղաքի այգիների կոմիտենի ատենապետն էի, եւ հենց այդտեղից միանգամից աշխատակազմի մեծին գրեցի, ասի այդ մեր այդ որտեղ գիտեմ ինչ լավ վիճակով ենք բանանում, փոխում, այդի ինչ ենք անում, երբ որ փոխում ենք, ուրա գնում այդ playground-ը, ասին ախպանոց։ Այդ մի հատ կարող եք ստուգենք, եթե ոնց կլինի, որ այդ ապրանքները գնա Հայաստան, եւ դուք պարզվեց actually, որ հնարավոր է։ Ոչ թե մենակ հնարավոր է քաղաքապետարանին ավելի քիչ փող կնստի ուղարկել, քան դա նվիրատրել, քան ստեր ապսարկել։ So գիտեմ, որ այդ ժամանակ ինչ որ ճիշտն է, օրենք անցավ, որ սրանից հետո պետք է լինի այգիների այդ կոմիտեի մեջ գնաց քաղաքապետարանի խորհուրդ, եւ դա դարավ ինչ որ petty politics չեմ անում, այլ ոնց են ասում, որ քանի որ իրենք չեն ներկայացրել, չեն ուզում, որ դա անցներ ամեն մեկը իր օկտիներ ուզում վերցնել, որ ամոթ է, երբ որ խոսում ենք երեխաների մասին եւ end goal-ին, չէ՞։ Գիտեմ, որ Արտաշես Քասախյանը հենց այս վերջի բանում աշխատեց Armenian Educational Foundation-ի հետ, որպեսզի ես մի քանի հատ հիմա գնալու է Հայաստան իրենց միջոցով։ So, կարծում եմ տարբեր ձևեր կա, որպեսզի ճիշտ կարողանան կազմակերպենք, եւ մանավանդ այն ռեսուրսները, որ քաղաքական մարմինները ստեղ ունեն, դա կարող է փոխանցվել
Հայաստան եւ Արցախ իհարկե։ Շատ շատ լավ կլինի, եթե իհարկե բոլոր ծրագրերը իրականություն դառնան եւ ուզում եմ անցնել ինձ համար ավելի ամենահաճելի նորությանը, որը բոլորովին վերջերս իմացա, այն տեխնատությանը, որը դու ուզում ես առաջարկել Գլենդելի քաղաքապետի պաշտոնում։ Քաղաքապետանի խորհրդի պաշտոնին, հա, պաշտոնին, որտեղ Գլենդելը չի ընտրում քաղաքապետ։ Հա, քաղաքապետանի խորհրդի պաշտոնին, ես այդ process-ները շատ լավ չգիտեմ, բայց շատ ուրախացա եւ շատ հաճելի կլինի, որ մեր ներկայացուցիչը նույնպես այնտեղ լինի, նամանավանդ քեզ նման հայրենանվեր եւ հայրենասեր մարդը, որ այ ինչ գործընթաց է, ինչո՞ւ մենք կարող ենք Գլենդելի հայ համայնքը կարող է քեզ օգնել, ինչ է հարկավոր դրա համար, որ դա իրականություն դառնա։ Ասեի, դե ես միշտ ընդ պայքար եմ վարել, սա շատ տարբեր է իմ համար, որ ես հիմա քեզ համար եմ պայքարը։ Այսքան տարի փող եմ ուզել ուրիշների համար աշխատակազմը, ասեմ ինքդ քո համար շատ դժվար է, շատ տարբեր է, հենց թե սա մի ասեմ մի քանի բան, ընտրությունները փոխվել են, ընտրության ձևը փոխվել է։ Այն օրերը, որ մեկը կարող է ընտրվել միայն հայ քվեով, վերջացած են, եւ մենք դա տեսանք անցած ընտրությունների, 2020 թվականի ընտրություններին, որտեղ առաջ Գրենդելի քաղաքային ընտրությունները առանձին ընտրություններ էին։ Նրանք քանի տարի մեկ են լինում։ 4 տարի, երկու տարին մեկ, բայց 4 տարվա պաշտոնով։ So քանի որ հիմա ինքը առանձին չի եւ միացած է կամ presidential կամ midterm ընտրությունների հետ, ամբողջովին քվեարկողների քանակը շատ ավելի բարձր է եւ դրա պատճառով առաջ օրինակ եթե 18000 հոգի էր ամբողջովին մասնակցում, ապա օրինակ 2020 թվին 70000 հոգի է։ Եվ երբ որ այդ թվի են մասնակցում քո հայկական ծայնը հայամայքի չանում է։ And so պետք է լինես տեխնացու, որը կարող է բերել ոչ թե միայն քվե, ոչ թե միայն հայ համայնքից, այլ նաև ոչ հայկական համայնքից։ Եվ դրա պատճառով նաև ֆինանսնա շատ փոխվել։ Առաջ եթե դու 100000 փող հավաքեիր այս ընտրապայքարի համար, հանգիստ կարող էիր համարվել լավագույն տեխնացուներից, որը ամենաշատ չանս ունի։ Հիմա նայում ես 350000-ից 400000 գումար մի պաշտոնի համար, որ ասեմ համարվում է, ինքը իսկապես դենս չի, բայց համարվում է part-time աշխատանք։ Եթե դու ճիշտ անես այդ աշխատանքը, այդ աշխատանքը 24 ժամ 7 օրվա աշխատանք է, որը մուծում է մոտ կարծեմ 18000 է ուծում տարեկան, որը նշանակում է նաև պետք է լինես կամ retired կամ ունենաս երկրորդ եկամունտը տան մեջ, կամ դնես ինքդ ապահով, ապահով որ հարուստ լինես, որ այո, ապահովված լինես յութականապես, որ այո։ Եվ կարծում եմ դա է պատճառը եղել շատ ժամանակ, որ տեսնում ենք ընտրված անձնավորությունները շատ ավելի տարիքով են եղել, որտեղ ժամանակ ունեն կամ ունեն այդ support system-ը, որը թույլ է տալի իրենց մասնակցել այդ ընտրություններին։ So իմ համար մանավանդ լինելով ունենալով lobbying firm, աշխատանքս պետք է շատ կրճատեմ, որտեղ conflict of interest չի կարող լինի, երբ որ հաղթեմ, բայց կարծում եմ պահանջները շատ են եւ ասեմ COVID-ը եղավ երևի ամենավերջի պատճառը, որ որոշեցի տեխնատոնից դնել, որտեվ տարիների ընթացքում կարող եմ արդեն ասել 20 տարուց ավել է այդ պայքարը, այդ 15 տարեկան եմ եղել առաջին անգամ, որ քաղաքապետարանի խորհրդի ժողովին եմ գնացել, եւ պարոն Ռաֆի Մանուկյանը 99 թվին, որ իր տեխնացիոն դրեց, առաջին դրա պայքարը դու ես կարող։ Գնացել եմ կամավոր ընդեղ աշխատել եմ, հետո Փակ Քորիեն էր եւ այլն։ Ուրեմն Ռաֆի Մանուկյանի մատը խաղն է եղել քո քաղաքական դաշտում հայտնվելու գործը։ Ես եւ իրեն միջև այսօր շատ հարգում եմ եւ կարծում եմ շատ նաեւ կարեւոր է ինչ ձեւի ներկայացուցիչ ունես։ Ես երբ որ այս պահին նայում եմ մեր քաղաքապետարանի խորհրդի ժողովներին, չեմ հպարտանում այն ինչը, որ տեսնում եմ, թե մարդկանց հետ վերաբերմունքը, թե ինչպես ես նայում դու այդ օրենքներին, որտեղ դու օրվա վերջում կերտում ես այս քաղաքի ապագան
Համ short term, համ long term. Եվ ունենալ մեկը, որը հասկանում է օրենքների եւ actually ինչ effect-ներ է ունենում ամեն մի փոքր որոշումը, շատ կարևոր, շատ կարևոր մաս է եւ լինելով մեկը, որը փոքր ժամանակվանից է հետաքրքրված եղել, ես ուզում եմ, որ ավելի ջահել մարդիկ նայեն եւ իրենք ուզեն այնտեղ լինեն, այլ ոչ թե նայեն եւ ասեն, ես սրա հետ չեմ ուզում. I want people to be inspired by it. Եվ նույն ժամանակ կարող եմ ասեմ նաև կանանց. Ես տարիների ընթացքում, թե դա լինի երիտասարդության ծրագրեր ստեղծելը կամ կանանց հետ կապված հարցերի շուրջ շատ վոկալ եմ եղել, եւ մինչեւ այսօր չենք ունեցել հայ ընտրված կին քաղաքապետարանի խորհրդի համար, եւ ինչու՞ չէ, ոչ. Այո, ինչու ոչ։ Ինչու ոչ։ Եվ տարիների ընթացքում եղել են մարդկանց, որ փորձել են։ Որ կանանց շատ ավելի ճկուն է եւ ավելի հնարամիտ քաղաքականության մեջ։ Ուղղակի տղամարդիկ կանանց մուտք չեն տալիս, որպեսզի կանանք այնտեղ կայանան։ Նայեք, այսքան տարի մեջ լինելով շատ ժամանակ եղել եմ միայն կինը։ Բոլորը, ինչքան բաշխներս համել բարձացել է, եղել եմ միայն կինը։ Միշտ կատակով ասում եմ, որ մի օր գիրք եմ գրելու, գրքի Վերնագիրը լինելու է It's okay she's one of the boys, որտեղ ամեն անգամ որ մի ժողով մտել եմ կամ հավաքույտ եղել եմ, միշտ բոլորը տղամարդիկ են եղել, որին բոլորի հետ շատ հանգիստ, շատ լավ աշխատել եմ տարիների ընթացքում, բայց մեկ միշտ ինչ որ պատճառ է եղել, որ ասեմ ինքը okay է, հանգիստ է, եւ հետարքին այն է, որ երբ որ ես եմ ժողովը կազմակերպել, ելի քաղաքական միանգամից հայտնվել են լիք կանայք, որոնք պատրաստ են դա անելու, եւ այդ կերտել այդ ճանապարհը իմ համար ոչ թե մենակ երիտասարդության համար, այլ կանանց համար շատ կարեւոր մեծ դեր է։ I take that responsibility on me. Elen ջան, ես շատ ուրախ եմ այդ քո ճանապարհի համար, որ դու պետք է գնաս, եւ հուսով եմ, որ կհասնես անպայման, մեզանից էլ ինչ որ հասնում է, ինչ որ անհրաժեշտ է։ Հարցի չպատասխանեցի, հասկացա։ Գրասենյակը հունվարին կբացվի։ Ահա, երբ են լինելու ընտրությունները։ Հունիսի 7-ին ընտրություններն են։ Կայքեջը լինելու է Elen Asatryan .com, Asatryan-ը YN-ով է։ Հիմիկվանից այդ գումարները հավաքում եմ եւ ուզում եմ վարեմ այնպիսի ընդրապայքար, որը գալիս է համայնքից եւ ժողովրդից։ Չեմ փնտրում մեծ գումարներ, այլ փնտրում եմ, կուզեմ ունենալ այդ 5 դոլարանոց, 10 դոլարանոց նվիրատությունը, այդ նրանք, որոնք պատրաստ են կարող են։ Այսինքն այդ հաշվի համար կլինի, որ կարող են, եւ ասեմ, ձեզ մեր համայնքի մեջ հատկություն կա, որ չէ, քիչ տալը ամոթ է, ես դա եմ ուզում, ես չեմ, քիչ լինի, բայց բոլորը մասնակցեն, եւ բոլորի ձայնը լինի, ճիշտ ինչպես ես վարել եմ իմ կյանքը, so մարդկանց մեջ, իմ համայնքի մեջ, so շատ ոգևորիչ է, եւ հույսով եմ, որ այն օրը, որ ընտրվեմ, մենք կարողանանք շարունակել այդ աշխատանքը, որտեղ ես ինքս որպես ակտիվիստ միշտ ասել եմ, որ աշխատանքը իսկական աշխատանք սկսում է ընտրություններից հետո։ Այո։ Եվ թե դա լինի այն բիզնեսները, որ կարող եմ ասեմ, ինչեւ այսօր իսկապես ժամանակ չեմ իմանում, պատ եմ ասում, որտեվ քանակ այնքան շատ է մարդկանց, թե փորձում են վերանորոգել իրենց տները, տարիներ է permit-ի համար այնտեղ դրած է, բիզնեսներին բացի complaint code compliance-ի համար ուրիշ բանով քաղաքապետարանը չի դիմում, եւ ուզում եմ դա դառնա մի քաղաքապետարան, որ դու օրինակ բացում ես քո բիզնեսը, կապ չունի դու փոքր խանութ ես բացում, թե մեծ ֆիրմ ես բացում, դու ստանաս մի հատ փաքետ, ցանկ սովորական, որ շնորհակալ ենք, որ եկել ես Գլենդել եւ որոշել ես, որ Գլենդելը լինի այն քաղաքը, որ դու քո փողն ես դնում եւ քո ջանքն ես դնելու, եւ մենք ոնց կարող ենք քեզի որպես քաղաք օգնենք, որ դու հասնես այն նպատակին, որ դու դրել ես քո բիզնեսի համար, եւ կարող եմ ասել նաեւ ստեղծել առիթներ, որ այս բոլոր բիզնեսները իրար հետ համագործակցեն, եւ միակ բանը, որ ունի Գլենդելը այդ կողմը, դա Tech Week-ն է, բայց բացի Tech-ի բանից ոչ մի տենց ծրագիր չկա, so թե մաճերի բնակարաններն են, թե այգիներն են, կարծում եմ
աշխատանքը շատ է, բայց մեծ գործ ունես անելու էլ ինչա։ Շատ կամավորներ, կամավորների կարիք եմ ունենալու եւ նրանք, որոնք արցանագրված չեն քվեարկելու, անպայման արցանագրվեն եւ մասնակցեն։ Միշտ ասել եմ, մարդիկ թող ստեղծեն իրենց ծնունդների եւ հարսանիքի ցանկերը, ում կհրավիրեր քո ծնունդին կամ հարսանիքին։ Այո։ Եվ վստահ լինելով, որ այդ մարդիկ մասնակցեն ընտրություններին։ Այո, այո։ Իհարկե միջև ընտրությունները աշխատանք է պետք, մենք նորից կհանդիպենք ավելի մանրամասնորեն, ինչ որ հարկն է, ինչ որ հասնում է մեզանից, որ մենք կարող ենք անել, նորից կլուսաբանենք։ Եվ արդեն ծննդյան տոներն են, նոր տարին է մեզ համար գալիս, այ ինչ կմաղթես։ Բոլորին, ժողովրդին եւ առանձնապես հայ ժողովրդին, ինչ ցանկություններ, ինչ երազանքներ ունես կապված այդ ամենին։ Գիտեմ, որ վերջի տարին, մանավանդ երկու տարին, բայց մանավանդ վերջի տարին շատ դժվար է եղել, ոչ թե մենակ բոլորի համար, այլ հատուկ մեր ազգի, մեր համայնքի համար, բայց կարծում եմ հույսը եւ ուժը շատ կարեւոր մաս է եւ չկորցնել դա։ Գիտեմ, շատ մարդիկ նաև կորցրել են իրենց մոտիկ մարդկանց, շատ մահ է եղել, բայց նաև այդ ժամանակ տեսել եմ ինչքան սեր եւ մոտիկություն կա մարդկանց մեջ եւ պահպանել են մտերմացին։ Այո, եւ պահպանել այդ սերը քո կողքի հարևանի հետ, կարծում եմ ամենամեծ ցանկությունս կլինի մեր համայնքին, եւ ուժը ուժի վրա կենտրոնանալ, այլ ոչ թե նեգատիվ, այո, այո, միասնության վրա կենտրոնանալ, ոչ թե նեգատիվ խոսքերի։ Այո։ Բախտանքս կլինի, որ բոլորին են առողջ եւ նրանց հետ, որոնք իրենք սիրում են։ Շատ շնորհակալություն։ Ես եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Էլեն Ասատրյանը, կարծում եմ իրեն բոլորը ճանաչում եք, եւ մի փոքրիկ մեջ բերում եմ ուզում անել Բրեխտի խոսքերից, այն նպատակներից խոսեցինք մեծ, նա ասում է առանց մեծ նպատակների դարաշրջանները չունեն մեծ արվեստ, այսինքն նպատակը դա հենց ինքը եւ քաղաքականության մեջ, եւ կյանքում դրանք մեծ արվեստներ, արվեստ է, որ պետք է կարողանաս իրագործել։ Շնորհակալություն Էլեն ջան այս հանդիպման համար, շատ հաճելի է, շատ օգտակար է եւ շատ հետաքրքիր։ Կհանդիպենք, ինձ թվում է, անպայման։